Բարև բոլորին, դուք գտնվում եք Wolfix YouTube-յան ալիքում, Ժողո ջան, այսօր մենք նկարում ենք Brawl Stars, այսօր խաղալու ենք նույն Brawl ու բացելու ենք 100 խաոս դրոպ և 100 մեգայաշիկ, տենանք որն է ավելի լավ, այսինքն 100 մեգայաշիկ vs 100 խաոս դրոպ։ Իմ կարծիքով սկսենք խաոս դրոպից, նայեք, այս զրո ակաունտը, ոչ մի բան չկա մեջը, օքեյ, նույն Brawl եմ քաշի, որ ավելի հեշտ լինի։ Դե ինչ, առաջին 5 խաոսի դրոպը, սվերխրետկի, և առաջինը սվերխրետկի։ Եթե ընկնում է էպիկ պերսոնաժ 2 միավորը, եթե ընկնում է սվերխրետկի և ռետկի պերսոնաժ 1 միավորը, միֆիկը 5 միավորը, լեգենդար պերսոնաժը 10 միավորը, ուլտրա լեգենդար պերսոնաժն էլ 15 միավորը։ Սվերխրետկի, էպիկ, դուք ստեղ աջի կամ ձախի վրա տենում եք միավորները, մեգայաշիկն է լավ, թե խաոս դրոպից է լավ բաներ տալի, երկուս, և լավ չի տալի ոնց որ խաոս դրոպը, ռետկի, սվեղ, և էլի սվերխրետկի։ Առաջին 5 հատը ոնց հասկացանք, չէ, մի հատ էլ կա։ Էպիկ, միֆիկ։ Չէ, նորից էպիկ ընկավ։ Էս անկեղծ մեգայաշիկի կողմից եմ։ Վայ, էս մի բացվեց։ Էս անկեղծ մեգայաշիկ եմ ավելի շատ սիրում։ Որ կպարզենք, որն է ավելի լավ։ Ոնց որ մենք էլի որ մենակ էպիկ ու սվերխրետկի է տալիս։ Եվ չէ, սվերխրետկի էլի։ Ինչ ա կատարվում։ Երկու և էլի սվերխրետկի։ Չգիտեմ ինչ ասենց։ Սա մեր երկրորդ 5 հատն է։ Երկուս, չորս, էպիկ, միֆիկ, միֆիչեսկի և միֆիչեսկիով վերջացնում ենք։ Տեսնենք ինչ կընկնի։ Եվ 5 էպիչեսկի պերսոնաժ, առաջին 3 միավորը։ Գնաց խաոս դրոպին։ Առաջին 3 միավորը։ Արդեն 10 հատ բացել ենք։ Եվ էպիկ, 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 էպիկ։ Բացում ենք 12-րդը։ Էպիկ, միֆիկ, լեգենդ։ Չէ, միֆիկ պերսոնաժ։ Եվ Մեյսի արդեն 6 միավոր։ 6 միավոր արդեն խաոս դրոպը ունի։ Հուսանք այսօր մեզ ուլտրա կընկնի։ Առաջ 6 միավոր արդեն ունի խաոս դրոպը։ Եվ սվերխրետկի։ Սվերխ, երկու, էպիկ, մի հատ միֆիկ, լավ էպիկ։ Էպիկով վերջացրինք։ 150 կրեդիտ։ Սա 20-րդն է արդեն։ Երկու և սվերխրետկի։ Ռետկի, Ժողո ջան, մի մոռացեք դրեք լայքեր ու բաժանորդագրվեք ալիքին, շուտ հասնենք 200 պոդպիսչիկ, շատ քիչ է մնացել։ Էպիկ, միֆիկ և լեգենդարնի։ Երկու, չորս և ուլտրա, չորս հատ ուլտրա։ Եվ չորս հատ ուլտրա, տեսնում ենք ինչ ա ընկնում մեզ։ Բաֆի։ Հուսանք էլ Բաֆի չի տա։ Եվ Լիլի։ Այո, ևս 5 միավոր, արդեն 11 միավոր։ 11 միավոր և 16 միավոր։ 16 միավոր արդեն ունի խաոս դրոպը։ 16 միավոր։ Շատ լավ տվեց, երկու հատ միֆիչսկի բայց իրար հետևից, այսինքն ծաղրոք բացենք։ Սվեղրետկի, շատ լավ է, ժողովուրդ ջան։ Եվ էսի 25-րդը, էպիկ, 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 էպիկ։ Դե ուլտրայից հետո դժվար շուտ տա արդեն միֆիկ կամ լեգենդ։ Երկու սվեղրետկի և սվեղրետկի։ Ռետկի, սվերխ և սվեղրետկի վերջացնում ենք։ Արդեն 25 հատ բացել ենք և սվեղրետկի։ Արդեն 16 միավոր կա։ Էպիկ։ Եվ արդեն 30-րդը էպիկ։ Հուսանք այս վիդեոն շատ երկար չի տևի։ Եվ էպիկ։ Ռետկի, սվեղ, սվեղ, սվեղ։ Սա արդեն 30-րդն ա, հուսանք մեզ լավ բան կտա։ Ժողովուրդ ջան, եթե տեսա, որ շատ երկար ա տևում, արդեն 50 հատ կբացենք, որ շատ երկար չտևի վիդեոն։ Բացել ենք 30 հատ, անցել է 6 րոպե։ Այ, իշի մի հատ բացեցի, սա արագ սենց բացենք, դե լեգենդ ա։ Վերջ, 35-րդը, էպիկ, միֆիկ, լեգենդ չէ, լավ լեգենդ չտվեց, ոչինչ, դե ինձ է կարա բայց տա, և տալիս ա B, ունենք 19 միավոր։ Եվ նա տալիս ա Պեռ, ունենք 22 միավոր, 22 միավոր, շատ լավ ա։ Ռետկի, սվերխ, սվերխ ընկավ մենակ։ Սվերխ, սվերխ։ Ժողովուրդ ջան, իջեք, լայք էլ դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, որ շուտ հասնենք 200 պատպիսչիկ։ Եվ նորից սվերխրետկի։ Սա արդեն օմորուցը 45-րդը։ Հուսամ ճիշտ եմ ասում։ Միֆիկ և միֆիկ։ 500 փող, երկու սվեղ, սվեղ։ Եթե կուզեք էլի էս սենց վիդեո, ես կարող անեմ Star Drop սովորական, ընդդեմ 8, ընդդեմ էս բաներին, նոր Star Drop-ներին, Star Nova-ի։ Եթե կուզեք, այդ վիդեոն է կանենք։ Եթե այս վիդեոն ձեր դուր եկավ, անպայման ես այդ վիդեոն կանեմ։ Եթե շատ լայք դնեք ու շատ մարդ նայի, ես կհասկանամ, որ արդեն ձեր դուր եկել է, արդեն 100 հատ Star Drop, ընդդեմ Star Nova-ի այդ թազա Star Drop-ները։ Իսկ հիմա անցնենք սվեղրետկի, միշտ ալի մեզ, չգիտենք ինչ սա։ Ասա ժողովուրդ ջան, ստեղից եմ բացելու մեգա եշիկ։ Էսի արդեն 45։ Ժողովուրդ ջան, 5 5 հատ ա տալի, դրա համար եմ անգամից ասում 45։ Ռետկի, սվերխ։ Արդեն երկար ժամանակ ա մեզ բան չի տալիս։ Դե միֆիկից երկու հատ էպիկ, բայց տվեց։ Ռետկի, սվերխ, երկու սվերխ։ Եվ անցանք հաջորդին, սվերխ, էլի սվերխ։ Շա սենց ոտ տալի։ Արդեն 50-րդը։ Սվերխ էլի։ Ինչի ա սենց։ Էլի սվեղ։ Ինչ է կադրը։ Ես գիտեմ ինչ է տենց տալի։ Դու լայք էլ չեք դրել։ Նայեք, մի հոգի լայք դրեց։ Չէ։ Մի հոգի է դրել որ։ 150 կրեդիտ։ Այ, եթե կրեդիտներով Սպայք են վերցնում, պիտի ինչ-որ մի հան որ չի տալիս։ Հիմա նպատակը այն է, որ խաոս դրոպից կամ մեգա եշիկից ինչ-որ բան տա, բայց էպիկ, միֆիկ վերջապես և լեգենդարնի աստղ։ Ուլտրա, ուլտրա և ուլտրա է մեզ տալիս։ Երկու, երկու, երկու և ոչ։ Բացում ենք մեկ հատ ուլտրա և ինչ է տալիս մեզ։ Հուսանք էլ չի տա։ Ուրիշ ո՞րն էր։ 55-ը, 55-ը։ Հուսամ սխալ չեմ ասում։ Բայց մեր վիդեոն ոնց որ շատ է գնում։ Արդեն 11 րոպե է վիդեոն գնում է։ Իմ կարծիքով արժի 60 հատ բացել, որովհետև վիդեոն շատ երկար է տևելու, ու ձեզ ծանրելի կլինի։ Եվս 5 հատ խաոս դրոպն է բացենք և անցնենք բացելու 60 հատ մեգա եշիկ։ Եվ էպիչսկի։ Սա վերջին ենք բացում։ Բայց եթե ես տեսա մեգա եշիկից հետո շատ երկար չի գնում վիդեոն, մի քիչ խաոս դրոպ կբացենք։ Սվեղ պետք է երկու և ոչ մի բան։ Վերջինը գոնե նորմալ տու։ Վերջին 5 հատը գոնե նորմալ տու։ Ռեդկի, սվեղ, էպիկ, էպիկ։ Ժողովուրդ, ես մի բան եմ նկատել, որ ինչքան խաոս դրոպ բացեցինք, մեզ մի անգամ ռեդկի չտվեց։ Ռեդկի երկու, չորս, սվեղ, էպիկ։ Չի լավ, սվեղ, ռեդկի, սվեղ։ Եվ վերջացրեցինք խաոս դրոպը, անցնում ենք մեգա եշիկ։ Սա առաջին չտեսա ինչ թիվ։ Իջև թորթում է։ Բրոկ մեկ միավոր։ Մեկ միավոր արդեն ունենք։ Եվ ոչ մի բան ստեղ, 5, էլի ոչ մի բան, 5, սենց արագ եմ բացում, որովհետև 5-ը, որոնք գնա, ոչ մի բան չի տալու հաստատ։ Եվ 6, մեզ պերսոնաժ, թե սկին, Կոլտ, երկու միավոր արդեն ունի մեգա եշիկը։ 7 և 8 բիտ մեկ հատ էլ է թարթում, ունենք արդեն երեք միավոր, չորս միավոր ունենք։ 8 տվեց։ 5 միավոր, 6 միավոր, 7 միավոր։ 7 միավոր արդեն ունի մեգա եշիկը։ Իմ հիշելով 22 էլ բան ունի։ 8։ 8 միավոր մեգա եշիկը, 22 միավորը խաոս դրոպը ոնց որ ունի։ Անկեղծ ես չեմ հաշվում քանի հատ եմ բացում։ Մոռացա, օ, այս իններորդ միավորն է արդեն։ Իններորդ միավորը։ Չէ, ոնց հասկացանք, մենք 100 հատ խաոս դրոպ պետք է բացենք, որովհետև արդեն իմ կարծիքով բերի էպիչսկի բայեց 3 միավոր, 12 միավոր, ոնց որ, հա, 12 միավոր։ Եվ բացում ենք ոչ մի բան։ Ժողովուրդ, 14, արդեն ունենք 13 միավոր, 14 րոպե վիդեոն գնում է, մենք 6 րոպե էլ կբացենք, որովհետև ոստեմ եք մեգա եշիկը ավելի շուտ է լինում, 6 րոպե կբացենք և վերջին 5 րոպեն էլ խաոս դրոպ։ Որտեղ ոնց հասկացանք, մենք այսպես շուտ է բացում և լավ բաներ է տալիս։ Իսկ Chaos Drop-ին մենք ընդամենը բացել ենք 60 հատ։ Բոնի արդեն ես միավորների կորցրել եմ, մոնտաժ անելուց ես կհաշվում միանգամից կանեմ։ 6 և ինչ-որ պերսոնաժ կամ սկին, Ռիկո մեզ տալիս է երրորդ սվեխետի բայցը։ Մեզ էլ լեգենդարնի պերսոնաժ չի տվել։ Լոլա էպիչսկի, բայց 3 միավոր Լոլայից։ 5։ Չէ, ոնց հասկացանք, մեկ էշիկը հաղթում է, հələ որ պարտվում է, բայց իմ կարծիքով որ 100 հատ բացենք, հաստատ կհաղթի։ Բայց ես անպայման վերջում Chaos Drop-ը կբացեմ։ 30 հատ։ Ես արագ եմ բացում, որտեղ 5 որ ընկնում է, ոչ բան չի տալու էդի հաստատ։ Անհնար է ինչ-որ պարտ հարթի 5-ից։ Էլի 5։ Բրոկին ենք տալի։ 5։ Հուսամ չի կախի վիդեոն։ 5 նորից։ Էս ոնց որ մեկը աշկին գովեցինք, էլ բան չտվեց, հա։ Ավեջ, 6 վերջապես։ Եվ Dynamite սվեխրիտի, բայց Վայ, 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 վայ։ Լավա չթարթեց։ Իսկ մի մոտ մեկը եշիկ բացեցի։ 5, 5, 5, 5։ 6 տվեց ստեղ և տվի գազ։ Ինձ հերթով գնում է, սաղ ռեդկի բայցները տվեց, հիմա էլ սաղ սվեղ ռեդկի բայցներն ա ուզում տան։ 5, 5։ Ես շատ եմ սիրում մեգաշիկ, այն վաղ որ մեգաշիկները հանեցին, շատ վատ եղավ, բայց հիմա էլ որ հետ են բերել, ինչ-որ լավ բան չի տալիս։ 1000-ից մեկ կարող է լավ բան տա։ Ինձ։ Նո, սովորական Բրավլում էլի։ Չէ, էսի հին յաշիկներն ա, ու լավ բաներ ա տալի ինքը։ 6։ Եվ ինձ տալիս է նորից սվեղ հետքի, բայց չեմ հասկանում, պետք է 4 հատ սվեղ հետք անենք, նոր էպիկ, հետո էպիկները բոլորը վերցնենք։ Այ, արդեն հոգն է, ձեռս սրտին ցավում է։ Եվ խի եմ խեմ անդադ բրոկին տալիս, բայց չտեսան, բայց լավ, կոշտ հանդաղ բացենք։ Իսկ երբ արդեն 30 կամ 40 հատ բացել ենք։ 6։ Հատ լեգենդ։ Օ, լեգենդարնի պերսոնաժ։ Մեգա յաշիկ։ Best։ Պերս տվեց մեզ առաջին լեգենդը։ 13 հատ լեգենդ կա Բրավլում։ Անկախ չգիտի։ 7, 7, 7, 7։ Եվ Բիբի էպիչսկի բայեց, հատ լեգենդ։ Եվ Ջեսի, Ջեկի, Ջեկի։ Շատ լավ ա տալիս արդեն։ Ոնց հասկացա, դանդաղ պետք ա բացենք։ Նայեք։ Նայեք, 6 տվեց, դանդաղ բացեցի։ Արագ բացում եմ, 5 ա տալիս։ Տիկ։ Նախավերջին սվեղ ռեդկի բայցը։ Կդանդաղ, հալա 5 տվեց։ Ժողովուրդ ջան, իջեք, բաժանորդագրվեք Ալիքին։ Մեկ։ Հա։ Իջեք, բաժանորդագրվեք Ալիքին, դրեք լայքերը, ընդամենը մի վայրկյան։ Մի վայրկյան ա տևելու։ Արդեն 19 րոպե կա։ Արա, մի րոպե։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք։ Նույնիսկ Բրավլը կախել էր։ Ինքներն ինչքան բայց ունենք, 28 հատ բայց, որ կեսը, բան, մեգա աշիկից ենք անում, էդի հաստատ։ 5, քիչ արագ բացենք, վերջին րոպեներին ասենց ասած։ Մեկ արագ բացվում, լավ բան չտալի։ Մեկ դանդաղ։ Չի աշխատում։ Էլ չի աշխատում։ Լավ էլ չես տալու, բայց նույնիսկ Բրավլ։ Եվ 6, այո։ Լեգենդարն է։ Զգում եմ։ Ջեսի հիմա նախավերջինն է, վաղ սխալ էի ասել։ Չէ, վաղ ճիշտ է ասում։ Միշտ խաղում եմ, այնքան բացեցի, ասեմ, ովս կախում է։ Այ, շատ ենք բացում։ Իմ կարծիքով կրատա մեգա շիկը։ Միշտ, միշտ 6 և տալիս է մեզի սվեղ հետքի, բայց կուշակ մանուշը վերջին սվեղ հետքի, բայց վերջապես մեզ էլ չի տա սվեղ հետքի, բայց Խոսքը մեկը վիդեոյի վերջ, մինչև վիդեոյի վերջ 5 հատ տալիս սվեղ հետքի, բայց էլ չկա։ Չէ, 6 տվեց և լեգենդարնի պերսոնաժ է էսի։ Միֆիչսկի։ Այո։ 21-րդ րոպեն է, ուղղակի նգաշիկին դուր շատ է եկել։ Ես չեմ ուզում էլ Շո։ Ջուջու։ Ջուջու անենք։ Եվ երկու հատ էլ ենք բացում, և էլ չենք բացում։ Եվ վերջինը գնացինք house drop բացելու։ Ժողովուրդ, մի հատ էլ հիշացնեմ, սվեղ ռեդկի և ռեդկի պերսոնաժները մեկ միավոր, էպիկը երեք միավոր, միֆիկը հինգ միավոր, լեգենդը 10 միավոր, ուլտրա լեգենդը 15 միավոր։ Եվ ինչպես միշտ էպիկ։ Էպիկ։ Էպիկ, սվեղ, սվեղ ռեդկի։ Ես էլ ուզում եմ մեգա շիկ բացեմ, քանի որ ստիս բանը չի տալի։ Սվեղ ռեդկի, սվեղ ռեդկի։ Էս որ արդար լինի, կբացենք։ Սվեղ ռեդկի։ Իմ հիշելով house drop ունի 22 միավոր, չգիտեմ, միֆիկ և միֆիչսկի և վերջացնում ենք։ Եվ պերսոնաժ Ռիկա, Ռիկո սկին։ Okay, առաջին սկինը։ Նաև 22 րոպե վիդեոն գնում է, հուսամ դուք չեք ձանձրանա նայելուց, քանի որ շատ երկար է տևում։ Նորից, նորից սվեղ, սվեղ։ Արդեն օգնանք։ Լավն է նա, որ հələ ռեդկի չի տվել։ Եվ մի միֆիչսկի այս star drop-ից են գնում, house drop-ից և 500 փող։ Սվեղ։ Զայդ կեսեն ստացվել է մեզի house drop-ից մի հատ լեգենդ չի տվել էլի։ Լեգենդարնի, բայց աստղ չէ էլի։ Վայ։ Ա, մի րոպե։ Ժողովուրդ, շարունակում է, մի Բրավլից էլա։ Այ, սվեղ էլի, ինչպես միշտ։ Արա մի հատ գոնե միֆիկ տու մի լեգենդարը չի տվել։ Տվել ա, ուղղակի դե ուլտրա տվեց այդ բանը։ Էպիկ։ House drop-ը բան չի տալի մեզ այսօր։ Որոշել է բան չտալ է։ Միֆիկ և լեգենդարնի վերջապես։ Եվ լեգենդարնի վերջը, չէ, հա, լեգենդարնի վերջացնում ենք։ Կլենսի միֆիչսկի բայց և հաջորդ հինգին ենք անցնում։ Ռեդկի, ռեդկի, սվեղ, էպիկ, էպիկ, միֆիկ, չէ։ Հուսանք մեզի նորմալ բայց կտա։ Չնայած նոր միֆիկ տվեց, էդի շատ լավ ա։ Մի հատ ուզում եմ ուլտրա լեգենդ, ուլտրա լեգենդ, ուլտրա լեգենդ։ Mythic, Ultra Legend, բայց Mythic, Epic բայց ահա Սվերխետկի Oh my gosh։ Մեզ լավ բան, ինչպես միշտ սխալ բան եմ բացում։ Հաջորդ 5-ը։ Էլի սվերխ։ Ինչ անեմ, ինձ տա լեգենդ, խնդրում եմ կոմենտներում գրեք։ Էպիկով կվերջացնենք էս, ես վստահ եմ։ Ասենք 26 րոպե վիդեոն գնում է։ Իմ կարծիքով էսի վերջին 5-ն է, որովհետև էլ երկար ա որ վիդեոն պետք չի էլի այդքան երկար լինի։ Այ մի քիչ էլ մեգայիշի կբացենք։ Իմ կարծիքով 100 հատ արդեն անցել ենք, երկուսն էլ, մեգայիշիկն էլ։ Եվ 5, 5, 5։ Եվ Լումի։ Իմ կարծիքով մի քիչ է բացեմ, բոլոր բրավլերները տալու է։ Սաղ պերսոնաժները տալու է սա մեգայիշիկից։ Գեկ և ամենավերջում մի հատ ինչ բացենք, տրոֆեյնի ящик ամենավերջում մի հատ։ Էս ինչ տվեց, երկուսին էլ միավոր տալիս ենք։ Պոկո սկին։ Չէ, որ ինչ տվեց, երկուսին էլ բան ենք անելու, միավոր ենք տալու։ Այս երեք, բան չի տալ։ Արեք մի հատ էլ բացենք։ Երկուսին էլ միավոր տալու եմ, լավ բան տվեց։ Հիսու վրա։ Որ էլի բան չի տալ նորմալ, բայց ես ուզում եմ երկուսին էլ միավոր տամ։ Որ լավ։ Ժողովուրդ ջան, դուք տենում եք աջ կողմը կամ ձախ կողմը, ով հաղթեց, ես անկեղծ չգիտեմ ով հաղթեց, որովհետև հաշիվը կորցրել եմ, դե բան, մոնտաժ անելուց հաստատ կիմանամ։ Ջան, մերսի դիտման համար, դուք գտնում եք Wolfix YouTube-յան ալիքում, եթե կուզեք սրա երկրորդ մասը, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ես դրանից կհասկանամ ու կնկարեմ երկրորդ մասը։ Մերսի դիտման համար, հաջողություն։